Բարև բոլորին, այսօր ուզում եմ պատմել այն մասին, թե ինչպես եք ստուգելու ձեր գրին քարտի արդյունքները։ Ուրեմն, ստուգելու եք մի միայն այս կայքով, DV program, get state, get gov։ Ես կայքի հասցեն կթողնեմ նաև նկարագրություն բաշնում, այնպես որ կարող եք ընտեղից էլ նայել, բայց սա միակ կայքն է, որտեղով որ ստուգելու եք։ Սկսելու եք ստուգել մայիսի 7-ից, 2022 թվական։ Մինչ այդ հնարավոր չի ստուգել։ Մայիսի 7-ից եք սկսելու ստուգել։ Հասկանալով, որ պետք է արդեն հարցեր լինեն, թե երբ եք լրացնելու, ասեմ, որ հոկտեմբերի 6-ից մինչև նոյեմբերի 9-ը անցյալ տարվա ժամանակաշրջան էր, վստահ եմ ես տարի էլ նույն ժամանակահատվածն է լինելու, այնպես որ լրացնելու համար դեռ մինչև աշուն ժամանակ ունեք։ Հիմա ստուգելնա մայիսի 7-ից 2022 թվական։ Ինչպես եք ստուգում, check status, այնուհետև continue, եվ այստեղ ձեր ինֆորմացիան պետք է լրացնեք, ինքը գրված է enter, entrant information, լրացրեք մասնակցի տվյալները, այստեղ պետք է գրեք confirmation number-ը, ես շատ հույս ունեմ, որ դուք բոլորը պահել եք ձեր confirmation number-ը, որը մոտավորապես նման մի թիվ է լինելու 2023-ով սկսող, եւ հետո ուրեմն թվեր եւ տարեր, ուրեմն դա եք գրելու այստեղ, այնուհետև ձեր ազգանունը, այնուհետև գրելու եք ձեր ծննդյան տարեթիվը, սա էլ ուղղակի լրացրեք, որպեսզի վստահ լինեն, որ դուք անձ եք լրաց ստուգողը, եւ վերջ submit, ու դրանից հետո արդեն կիմանաք, շահել եք թե չէ, որովհետև հաջորդ էջում այդ ինֆորմացիան կլինի, եթե շահել եք, կասեն, որ շահել եք, եթե չէ, ցավոք սրտի չէ, բայց լրաց ստուգման ձևը միմիայն սա է։ Նորից եմ ասում, հետևյալ կայքում DV program state.gov եւ մայիսի 7-ից սկսած, ոչ շուտ հնարավոր չի լինելու միայն այդ ժամանակահատվածում։ Այնպես որ ձեզ հաջողություն, հուսամ ես ինֆորմացիան օգտակար կլիներ, թե ինչպես պետք է ստուգեք ձեր տվյալները։ Կհանդիպենք։